Բարերարսան Վելկարապետյանի միջոցներով Մայրաքաղաքում կառուցվող Հանրապետական հիվանդանոցի հնգահարկ շենքի առաջին հարկում ըստ նախագծի տեղակայվելու են շտապօգնության կայանը, ծրագրային հեմոդիալիզի բաժանմունքն ու պլանային հիվանդների ընդունարանը։ Թերապևտիկ բաժանմունքը կգործի երկրորդ, իսկ վիրաբուժական բաժանմունքը երրորդ հարկում, յուրաքանչյուրը 60 մահճակալով։ Բնականաբար գործելու են նաև վերակենդանացման, ինտենսիվ թերապիայի բաժանմունքներ ու վիրահատական բլոկներ։ Նորակառույցն արդեն տեսանելի է քաղաքի տարբեր մասերից։ Տեսանելի են նաև արված աշխատանքները։ Դալմուշին ընկերությունը բարենպաստ օրերը բաց չի թողնում։ Այժմ տարածքի բարեկարգման աշխատանքներ են ընթանում։ Օդափոխության ձեռքավորումների տեղ հասնելուն պես վերսկսելու են աշխատանքները նաև ներսում։ Շինարարության որակն էլ Լիազոր մարմնի ուշադրության կենտրոնում է։ Ամեն ինչ համաձայնեցվում է նաև բուժաշխատողների պահանջարկի հետ։ Արտաքին կոմունիկացիան ենք վերջացնում, հողային աշխատանքները վերջացնենք։ Ներսի հարդարման աշխատանքները 50% արած է, սպասում ենք փորձարկմանը, օդափոխության, ջրերի, նոր առաստաղները կփակենք, վերջնական տեսքի կբերենք։ Շինարարության սկզբից էլ արդեն ունենք այստեղ ամրացված տեխնիկական հսկիչ, ձեխհսկող, որը պարբերաբար իրականացնում է սամամաս կարգով ստուգումներ, տեխնիկական վերահսկողական ստուգումներ, և իրոք եղել են դեպքեր, որ օրինակ տանիքի ծածկը մեր կողմից ապամոնտաժվել է, հանձնարարել ենք, որ ապամոնտաժին և նորը կառուցենք, այն որտեղ հարցեր են եղել, չլուծված, և այդպիսի դեպքեր լինում են, բայց հիմնականում ընդհանուր շինարարությունը ընդունում են բոլոր նորմաներին համապատասխան։ Համալերի վարչատնտեսական շենքը ի տարբերություն բուն հիվանդանոցի շենքի դեռ չի էլ երևում։ Բակո Սահակյանն այդ արդի վերդժգոհությունը հայտնեց։ Շինհարթակում ձագող ցանկացած խոչընդոտ ուշացնում է շահագործման հանձնման ժամկետը։ Երկրի ղեկավարի հաջորդ դիտողությունը շինհարթակի մաքրությանն էր վերաբերում։ Նոր կառուցվող ծննդատան բետոնային աշխատանքներն են ընթանում։ Աշխատում են Ford Direction ընկերության մասնագետները։ Ինչպեսին են աշխատանքային պայմանները, ժամանակին են արդյոք վճարվում աշխատավարձերը։ Երկրի ղեկավարն իրեն հետաքրքրող հարցերի պատասխանները ստանում է առաջին ձեռքից, այս դեպքում բանվորներից։ Հիվանդանոցային համալերի անխափան ժամատակարարման համակարգը նաև Ստեփանակերտի քաղաքապետարանի հսկողության տակ է լինելու։ Նախագահը ցանոթացավ նաև տեղանքին, որտեղ պիտի կառուցվի ջրավազանը։ Իսկ շինարարական աշխատանքներին զուգահեռ առողջապահության նախարար Սերգեյ Մովսեսյանի տեղեկացմամբ ընթանում է մասնագետների վերապատրաստման գործընթացը։ 10-ից ավելի նեղ մասնագիտություններով բժիշկներ գործողվել են Մոսկվա ու Երևան, դատելով սարքավորումների բազմազանությունից, որով պետք է համալրվի հիվանդանոցը, անշուշտ ցանկը կմեծանա։ Ծովինար Բարխուդարյան, Մայր Մկրտչյան, օր։